շնորհակալ է Եվրոպայի ամենախոշոր տեխնոլոգիական ցուցահանդեսը, դա Viva Technology 2022-ն է, որին մեծ սիրով մասնակցում է Հայաստանի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության աջակցությամբ 17 ստարտափ հայկական ընկերություններ։ Նրանցից 9-ը ներկայացված են Հայաստան միասնական տաղավարի ներքո, եւ 8-ը որպես այցելու մասնակցում են Viva Technology-ին։ Ներկայացնում ենք Metagate նորարարական նեյրոռեաբիլիտացիոն սարքավորումը, որը հաշմանդամություն ունեցող անձին, մասնավորապես գլխուղեղ, ողնուղեղ եւ նեյրոդեգեներատիվ այլ հիվանդությունների հետևանքով չքայլող մարդկանց տալիս է քայլքի զգացողության հնարավորություն, կատարում է քայլքի իմիտացիա, իսկ վիրտուալ միջավայրում դա կլինի միջավայր, կլինի խաղ, օրինակ տվյալ հիվանդը, պացիենտը կկարողանա քայլել։ Render Forest-ը հայկական ստարտափ ընկերություններից է, որը աշխարհին ներկայանում է որպես all-in-one design platform։ Render Forest-ի միջոցով մեր հայրենակիցները եւ աշխարհը կկարողանա ստեղծել վիդեոներ, կառուցել կայքեր, լոգոներ, ինչպես նաեւ design գրաֆիկաներ։ Մենք այս պայմանությամբ աշխարհում ունենք 15 միլիոնից ավելի օգտատերեր եւ համագործակցում ենք ավելի քան 100 000 կազմակերպությունների հետ եւ մասնակցելով Viva-Tech-ին ինչպես նաեւ այլ նման միջազգային միջոցառումներին ցանկություն ունենք որպեսի online-ի մեր օգտատերերի շրջանակը եւ այս տարի Viva-Tech-ին մենք մասնակցում ենք Boost Your Brand կարգախոսով, որովհետեւ մենք հնարավորություն ենք տալիս անհատներին եւ կազմակերպություններին առաջ խաղացնել իրենց բրենդերը։ Device ընկերությունը հանդես է գալի ներկայացնում է ID application-ը, որը իրենից ներկայացնում է թարգմանություն գրեթե ամեն ինչի։ Օրինակի համար այն հնարավորություն է տալիս թարգմանել տարբեր օբյեկտներ, տարբեր օբյեկտները թարգմանում, այսինքն ձեր շրջապատում գտնվող ցանկացած օբյեկտ հասկանում է ինչ օբյեկտները եւ դա թարգմանում է ձեր ընտրված արդեն լեզվով։ Հնարավորություն է տալ, երբ որ դուք խոսում եք, այդ ժամանակ ձեր խոսքը վերածվում է այլ լեզվի, արդեն իսկ ձեր իսկ էմոցիաներով եւ annotation-ներով։ Our blocks-ը blockchain կազմակերպություններին հնարավորություն է տալիս 30% ավելի արագ տրանզակցիաներ եւ տրանսֆերներ անել, այդպիսով հնարավորություն տալով բլոկերի ստեղծման ժամանակը նվազեցնել եւ նույն ժամանակ հնարավորություն է տալիս CPU-ն նվազեցնել 45%-ով եւ էլեկտրակայանության սպառումը 10-ից 15%-ով։ Օգտագործվում է բոլոր blockchain-ների համար, private եւ public, եւ հնարավորություն է տալիս լրջորեն նվազեցնել նաեւ ծախսերը։ Viva-Tech-ում ներկայացնում ենք 3D facilitation սկաներները, նրանք հնարավորություն են տալիս ակնթարթորեն ստանալ մարդու կամ օբյեկտի 3D պատկերը։ Եկեք ցույց տամ։ Ստացված 3D պատկերները հնարավորություն ունենք տպելու, ստանանք արձանիկներ տարբեր նյութերից՝ resin, nylon, sandstone, bronze, տարբեր այլ իմիտացիաներ։ Ստեղծել ենք հարթակ, որը հնարավորություն է տալիս երաժիշտներին եւ ոչ միայն պրոֆեսիոնալներին ստեղծել վիզուալիզացիաներ իրենց երաժշտության համահունչ։ Կատարում ենք շատ խորը երաժշտության վերլուծություն, մինչեւ 11 մակարդակ եւ հնարավորություն ենք տալիս մինչեւ 8K կետայնությամբ վիզուալներ ստանալ, որոնք կարող են օգտագործվել եւ օնլայն հարթակներում եւ կարող են օգտագործվել օֆլայն միջոցառումների ժամանակ, համերգների ժամանակ, ֆեստիվալների ժամանակ։ Ստեղծել ենք 300-ից ավել թեմպլեյթներ, որոնք կարող են օգտագործել մեր օգտատերերը, եւ այստեղ կարող ենք ցույց տալ, թե ոնց է աշխատում համակարգը, այստեղ կարող եք լսել երաժշտությունը եւ տեսնել, թե ոնց է երևում երաժշտությունը։ Viva-Tech-ում ներկայացնում են Firebee AI գլոբալ հավաքագրման հարթակը, որը օգնում է բիզնեսներին ամբողջ աշխարհում ունենալ ավելի արդյունավետ հավաքագրման process, local, virtual եւ global հավաքագրման համար։ Մենք կրճատում ենք հավաքագրման ժամանակը 50%-ով, բարելավում ենք տեխնացուի փորձառությունը, candidate experience-ը 75%-ով եւ երկու անգամ ավելի արագ ենք օգնում հապուր հասիկները փակելու։ Ընկերությունը զարգացնում է վերջույթների պրոտեզներ, մենք հիմա ունենք մեխանիկական եւ էլեկտրական պրոտեզներ, որոնց վրա աշխատում ենք։ Մեխանիկական պրոտեզը արդեն մտցում ենք շուկա, ինքը կայացած product է, իսկ էլեկտրականը մենք հիմա գտնում ենք զարգացման փուլում եւ սա մեր նախատիպերից է, աշխատում է ձեռքի մկանի սենսորների միջոցով,
վերին վերջույթների հաշմանդամների համար նախատեսված մեր մեխանիկական ձեռքը գործի է դրվում արմունկի ծալելու միջոցով եւ ներքին վարդ մեխանիկայի շնորհիվ մատները աշխատում են եւ գրկում են ցանկացած տեսակի օբյեկտներ եւ թույլ են տալիս օգտագործել այն ահագին հարմար կերպով։ Vivatec-ում ներկայացնում ենք Early One ընկերությունը, որը Հայաստանում հաջողության է հասել եւ օգնում է մարդկանց, որպեսզի հերթերում չսպասեն։ Եվ մեր տեխնոլոգիան արդեն 6 երկրում գործում է։ Հիմա առաջին անգամ Եվրոպայում, կարելի ասել, ցենց մեծ միջոցառմանը ներկայացնում ենք հենց Early One լուծումը եւ փնտրում ենք գործընկերներ, որպեսզի մեր այս տեխնոլոգիան տարածենք արդեն Ֆրանսիայում եւ այլ եվրոպական երկրներում։ Հայաստանի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը հանձն է առել ստարտափ էկոհամակարգի կայուն զարգացման գործընթացը, որի շրջանակներում 2019 թվականից ի վեր հայկական ստարտափները մասնակցում են մի շարք միջազգային հեղինակավոր ցուցահանդեսների, այդ թվում նաև Vivatec-ին։